Հաջորդ ուսումնական տարեսկզբին հայուսանողների համար կբացվեն կրթությունը Միացյալ Նահանգներում շարունակելու նոր հնարավորություններ։ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանը ներկայացնում է կրթական այն նոր համագործակցությունը, որը ձեռք է բերվել ԱՄՆ պետքարտուղարության և Հովնանյան հիմնադրամի միջև։ Խոսքը կրթական փոխանակման ամենախոշոր ամերիկյան ծրագրի Fulbright-ի մասին է։ Over 200 Armenians and Americans have participated. Վերջին 2 տասնամյակում 200-ից ավելի հայ եւ ամերիկացի մասնակիցներ է ունեցել այս ծրագիրը։ Ուրախ եմ տեղեկացնել, որ մենք ընդլայնում ենք Fulbright ծրագիրը Հովնանյան հիմնադրամի աջակցության շնորհիվ։ Scholarships and opportunities available. Ավանդական Fulbright ծրագիրը գործում է արդեն 25 տարի։ 2017-18 ուսումնական տարվանից Fulbright Հովնանյան կրթական փոխանակման ծրագրով Ավանդական հատկացվող տեղերից բացի մագիստրատուրայի ծրագրով Հայաստանի սովորողներին տարեկան կհատկացվի 5 հավելյալ տեղ։ Ծրագրի նախաձեռնողներն ընտրել են այն ուղղությունները, որոնք օգտակար կարող են լինել մեր պետության տնտեսական զարգացման համար՝ տեխնոլոգիա, ճարտարագիտություն, ձեռներեցություն, մաթեմատիկա։ Our existing Fulbright scholarship program in place. Ավանդական Fulbright-ն ընդգրկում է տարբեր ոլորտներ՝ արվեստ, լեզուներ, բժշկություն, իսկ Հովնանյան հիմնադրամի հետ իրականացվող ծրագիրը կենտրոնանալու է 5 ոլորտների վրա։ Of issues. The Hovnanian scholarships will be very much directed on these 5 areas. Մեր օրյա աշխարհում որևէ երկիր առանց տեխնոլոգիական, գիտական ու ձեռներեցության զարգացման առաջընթաց ունենալ չի կարող։ Ռիչարդ Միլսը համոզված է, որ Fulbright Հովնանյան կրթական ծրագիրն այս տեսանկյունից լուրջ ներդրում կարող է ունենալ։ Ծրագիրը երիտասարդ մասնագետների համար միջազգային մագիստրոսական կոչում ստանալու, խորացված գիտահետազոտական աշխատանք իրականացնելու, բուհերում դասավանդելու հնարավորություններ են ձեռում։ One of the terrific things about the Fulbright program. Fulbright-ի հրաշալի կողմերից մեկն այն է, որ մասնակիցները վերադառնում են Հայաստան եւ այստեղ աշխատում, օգուտ բերում։ For instance, I was just this week we hosted a Օրինակ, այս շաբաթ մեզ մոտ էին ԱՄՆ-ից բուժ աշխատողներ, որոնք աշխատում են այստեղ։ Հայաստանյան մասնակիցներից մեկն այս ծրագրով մեկնել է երկամսյա հետազոտական աշխատանքի, ցանոթացել քաղցկեղի բուժման առաջատար մեթոդներին եւ նա ինձ ասաց, որ վերադառնալուց հետո զբաղվում է մանկական քաղցկեղի խնդիրներով եւ արդեն հաջողություններ ունի։ Մեր երկրում Միացյալ Նահանգների դեսպանությունն այս պահին դիմումներ է ընդունում թե ավանդական, թե նոր մեկնարկած Fulbright ծրագրերին մասնակցության համար։ Հայ-ամերիկյան կրթական փոխգործակցության առումով դեսպան Միլսը կարևորում է նաեւ հայաստանյան գիտական մեծ ներուժը։ You may know we had the science advisor Dr. Terikian. Անցյալ ամիս Հայաստանում էր դոկտոր Թերիկյանը, որը պետքարտուղարքերիի գիտական գծով խորհրդականն է։ Կարծում եմ նրա այցն ապացուցեց, որ մենք եւս կարող ենք օգտվել Հայաստանի տեխնոլոգիական ներուժից՝ հիմնարար գիտություն, բժշկություն, այլընտրանքային էներգիա։ Ուզում եմ ողջունել Հովնանյան հիմնադրամին այս օժանդակության համար։ Այն եւս մեկ օրինակ է, թե Հայաստանի սփյուռքը եւ մեզ եւ Հայաստանի կառավարության համար որքան կարեւոր գործ ունի։ Ավանդական Fulbright ծրագրով դիմում հայտերի ընդունման վերջնաժամկետը հունիսի 3-ն է, իսկ նոր ծրագրին մասնակցելու համար փաստաթղթերի ընդունումը կշարունակվի մինչև հուլիսի 15-ը։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, Առաջին ալիք։